Հետո Kamanց գնա։ Գնա նայում ենք կապը։ Նայ կարտանը ֆռալով։ Գնա անցել է։ Անցել է։ Ու անցա։ Անջատ է։ Ասիդյան։ Մեքենաներից Անդոն էր Վրանգլերով, Վագներ պատրոլով, Սևադան էր Վրանգլերով, Դավիթներ դրակոնով, մեր Հայկներ բագիով առաջի անգամ էր կարելի ասել մեր այդ օֆրոդի գալիս։ Էլով կար, հա, Վարդանն էր Դեֆենդերով, եթե ինչ-որ մեկին մոռացել եմ կներեք։ Ոնց որ այդքանն էինք, քիչ էինք։ Ու մոտավորապես 3-4 բագ էլ չեկան, չբարձրացան, մնացին լագերում, այնտեղ գյուղացիքից մեկը վախացրել էր իրենց, ասել էր, որ կտանեք, կջարդեք, եսի ինչ կանեք, դայքն էլ ասացին ավելի լավա մնանք լագերում, սպասենք ձեզ։ Արա ոսը բռնում արա։ Արի ասում է, ասում է։ Իշտ է մի քիչ դժվար, ես քաշել եմ ստանալը, բայց ստացվում է։ Բայտակ չի ենթարկվում, ես հաղթում։ Pai!
Բլոկ միած։ Մենք չթերագնահատենք մեր բնությանը, մեր ճանապարհներին, որտեղ այն ժամանակ, որ մենք այս ճանապարհով իջանենք ու որոշեցինք կբարձրանանք, դրանից հետո շատ հորդարական ձև եկել, շատ ձևափոխվել ճանապարհը, լվացել է քարեր, փայտեր, կոպիտ ասած կարելի ասել ճանապարհ չկա, բայց մենք փորձում ենք հակառակ եկենք ու կարծում ենք կստացվի։ Հիմա դժվարությունները առաջանում են։ Ջոն, այդտեղ անանցանելի է, թե ավտո ալրվե, բրատ։ Փորձենք, օգնենք, բարձրանանք, բայց ամեն դեպքում մինչև մեծ խոչընդոտ արկելքի չհանդիպենք, կամք չենք արվեն, բայց եթե հանդիպենք էլ, շարունակենք առաջ։ Ինչ ասեմ, դուք ինքները տեսնում եք, ուղղակի տենց կարող եք։ Ջոն, կապի ես, ցավը տանեմ, լսվում է, աղբեր ես ինձ։ Չերևա ինչ բարդություն է, բայց ասեմ ձեզ, որ ես լինելով այս ճանապարհների վրա շատ, իրոք բարդ է։ Հիմա մնում է, որ մեր տղաները բոլորը գան առանց վնասվելու մեքենաները, ու արդեն վերևում լրիվ բարդ է։ Կհանդիպենք Սարի վերևում։ Ակի վրենա ես։
Papain kur են։ Papain kur են։ Ոստեն տեղերը որտեղ որ պետքա ուժ տանք, երևի պետքա լիբյոտկա գցենք, պրոբլեմ կա մեքենայի վրա, Խնդիր եղավ։ Արխային ես եմ քո շտուրմանը։ Ես ուղղակի մի հատ բան չեմ հասկանում։ Ոնց շուտ ենք նկատել էլի այդ խնդիրը։ Մի մտքով մի ինգի դրա հետ ապա ինչքան մտածես, այդքան շուտ է գտնելու։ Չել արվելու բան չկա, շտուրմանը ես եմ։ Կարևորը երկու կոմանի բլոկիրովկա ունենք, այնտեղ մի $1000 ծախսում։ 1500 բերելով չէ։ Կարողն է ինչ Hop. Hop, hop. Լավ, всё, լրիվ տուր ես կոմ։ Всё, դզի։ Անդո դզի։ Ապես թե ժայրա։ Անդո են կոպայի։ Թե ժայրի վրա ես էլ։ Գիտեմ էտի անցել ես։
Մեր Հայկը առաջի անգամ էր բագիով գալիս, տենց օֆրոդի կարելի ասել, ու իրա բառերն եմ ասում էլ, ինքն է մեկնաբանում։ Օֆրոդից հետո, երբ որ դուրս եկանք մի հատ ճանապարհ, որտեղ որ կապը եկավ, բոլորս ուրախացանք, լիքը բաց թողնված զանգեր ունեինք, լիքը մարդ մեզ էր մանեկել սարերում, տղեկն էլ ովքեր որ լագերում էին մնացել, կոնկրետ մեզ էին մանեկել սարերում ու չէին գտել։ Հայկի մեկնաբանություններն եմ ասում, որ ասեց մենք ասեց այս ուժեղ բագիները առել ենք ու սենց տեղեր չենք քշել։ Շատ ափսոս, որ այսքան ժամանակ չենք եկել ձեր հետ օֆրոդի, ժամանակ չենք գտել ու տղեկն էլ արդեն խորացան, սկսեցին մեր հետ գալ արշավների։ Չէ, մինչև վերջ կբարձան, ունացիք։ Ես մեր Վարդանյան Հայկի շտուրմանն էի, Վրանգլերով էինք, կարմիր, շատ նորմալ բարձրանում էինք, շատ նորմալ հանգիստ գնում էինք մեր համար, նորմալ օֆրոդ էինք սկսել, հետո Հայկը անընդհատ ասում էր ինչ-որ ձայն ա գալիս դիմացից մեքենայի, տենց մի հատ շատ վատ տեղ կանգնեցինք, իջանք, տեսանք, որ կրեստավին ասված կա, որ այդ կրեստավինը հեսա ուր որ է կտրվելու է ու էլի շատ վատ բան կլներ մեր համար։ Դրա համար սկսեցինք լիբյոտկայով տանել ամբողջ ճանապարհը այդ գետը։ Ես լիբյոտկի տրոսը դիմացից բռնած, ոտով քայլելով, Հայկն էլ դանդաղ քշելով գալիս էր, ու այդ դանդաղության հաշվին էր, որ ամենտեղ համարյա կանգնում էինք ու լիբյոտկա էինք գցում, որ կարողանանք բարձրանանք։ Ճիշտ է, մինչև վերջ այդ կրեստավինը տենց էլ չկտրեց, որտեվ շատ խնամքով էր Հայկը քշում, վախենալով կարելի ասել, որ
չմնանք ճանապարհին, մեքենան չջարդվի։ Տենց էլ եկավ հասավ մինչև Երևան, չգիտեմ սարքելա թե չէ։ Մեկել ասես մի հատ պատում, դե կարող անդել բեք, ցեք չջարդի։ Գնա հենց ջոգես դիտոյա։ Ասի, լիբյոտք է։ Լավա, Յատե, էլի։ Յատե, ճո։ Ակա իմ տակում որ դուեք հծի, բάξերի մաս չկար ինչ չկեցեն։ Ամպերը մեկել։ Արոն տակասնք է։ Ոմա, դու տակա ես։ Չէ, բոլորիսը դեսն է հաստանած չի տալու։ Պատիչնես, ներքևը լրվել է։ Այն կռուկի վրա է։ Սենց է, դավ։ Գորա խտրացում։ Անդո Doğanın bir şey tarafı geçer için. Abi ne Hacağarak ötesi. Hangi tam? Aa to tarih meşhur karşı değil. Tarih sesi Hacağarak değil. Bravo. Ah böyle tarih bak. Tarih Hacağarak. Kim parçalı? Karşı değil. Ha, hem de parçalı. Kuyudan Hacağarak ol zanın abi. Çerezin küçüğü hane. Հիմա մենք էլ ենք ճախալակ անելու, պրոստը այս անկյունայինը բերենք Հacağarak հացնենք değil. Boyun tostu dinkel helak bir gazeteci kayın uğur çıkar. Հետո ով է այդ իրան քաշում։ Ինքը մենակ, հա։ Buna defet Hacağarak ol. Այդ է թողնա։ Այդ բարը ենք ցելուկ։ Defet Hacağarak ol karşı. Defet blok ağrı karşı mı? To tostu hane ne kaçtı? Kalmaz ötü sakın. Ötü şart açtı. Kavga mı gelmeye bekliyorsun? Մոբայլի տղա։ Արա դուրսով իշխում ու նույնը կանի մետերա։ Մի հատ ծառին դեմ տված բերեմ ստե, հետո ճախարակ։ Մի հատ արչոտակ դիրես է տել դավո։ Այն փոսն ասեցի։ Շատ բարդ էր, բայց ասեմ, եթե ես սխալ ճանապարհը ցույց չտայի, այդքան բարդ ու այդքան հավես չէր անցնելու։ Այդքան լավ կադրեր չէին լինելու։